Ես Զորամասի շտաբի պետ, կապիտան Մարխասյանն եմ. Կապիտան Կամոս Իրակի Մարխասյան. Ուրեմն, այս պահին, ժողովուրդ ջան, ինչ որ կա մեզանից հասանելիք, մենք ամեն ինչ արել ենք, բոլոր տեղեկություններով, բոլոր տվյալներով ներկայացված է հանձնաժողովի նախագահին, ու այս պահին էլ տեղեկություն կա, նախարարիս տեղեկություն կա, որ այսօր կամ վաղը աշխատանքներ իրականացվելու է այդ հատվածում։ Զանգելանի հատվածում։ Այո։ Առաջի օրվանից նույն բանն են ասում։ Ինչ է այսօր ես վաղը, տեսեք 40 օր անցել։ Մենք վիճակի չենք ոչ մի բան անելու։ Միչև այսօր Ժողովուրդ ջան, միչև Վարշակ Հարությունյանն է այդ մասին ասել, հա, Զորամասի ներկայացուցիչներին։ Ոչ, այսօր ես մեր վարչության անդամների հետ եմ զրուցել մեր անձնակազմի վերաբերյալ։ Նրանք իսկ տեղեկություն են տվել, որ նման որոշում կա, որ այսօր կամ վաղը կթույլատրեն աշխատեն այդ հատվածում։ Այսօր կամ վաղը 40 օրա ձեր վարչությունը այդ ասում մեզ 40 օր աշխատելու են Կարմիր Խաչը պաշտպանության աշխատելու են Կարմիր Խաչը պաշտպանության նախարարության անձնակազմի հետ միասին Հայաստանից լինելու են Հայաստանից լինելու են անձամբ այս օրամասից մարդ լինելու է իր զինվորն ինչ անաչելու եւ այլ աշխատանքներում կամ որոնողական այդ հարցին պետքա կարգադրություն տա նույն գլխավոր շտաբպետ կամ նախարար։ Պետք է իրանց թույլտվությունը լինի, որ Զորամասից ինչ որ անձնակազմ մասնակցի այդ գործողություններին։ Եթե նմանատիպ կարգադրություն լինի, նմանատիպ ցուցում լինի, որ Զորամասից անձնակազմ աշխատի, մեր հրամանատարությունը, մեր անձնակազմը լիովին պատրաստ է նման գործողության մասնակցի։ Ինչ անեն ծնողները, ովքեր հիմա կամ կապանում են կամ ինչ միացնում։ Սպասեն։ Պատասխան չկա, որովհետև 42 օրա նույն հարցին ոչ մեկը մեզ չի պատասխանա։ Եթե պրոգրամը սկսվի, երբ սպասեն տեղեկությունների։ Չեմ կարող ասել։ Մենք Աստված պիտի, մենք Աստված պիտի։ Չեմ կարող ասել։ Սպասելը ծնողի համար։ Ուղղակի միջև այսօր նման թույլտվություն չի լինի, չի եղել, որ աշխատեն դրա համար, ծնողներին տեղեկություն չի տրվել դրա վերաբերյալ։ Միջև այսօր թույլտվություն չի ելել, որ աշխատեն Զանգելանի հատվածում։ Իսկ այսօր կա այդ տեղեկությունը, որ այսօր կամ վաղը կաշխատեն։ Պաշտոնական տեղեկություն է։ Այո, նմանատիպ տեղեկություն կա, որ այսօր կամ վաղը կաշխատեն։ Այդ նմանատիպ տեղեկությունը 40 օր, 45 օր երախոս խաբար չկա։ Սաղսեր հասկանեն, սաղսնողներին երախոս չկա։ Խաբար չկա։ Երեք կապի է դա երախեն։ Համ երեխու, Վայբրնա աշխատե, Վասապնա աշխատե ու կապի էլ է մեր հետ, բայց մեր հեռախոսը անհասանելի էլ է։ Հիմա որտեղ դիմում ենք աղբեջան, այդ հարցը չեն կարում պարզեն։ Ես ի՞նչ Հայաստանում ենք մենք ապրում։ Երեխեն փաստացի զանգելա, որ ես էսիշ տեղն եմ, ուղղակի մենք չենք կարելի ցե կապվենք։ Նամակ հաղորդագրություն է եղել։ Չէ, ուղղակի իրա WhatsApp-ն աշխատի։ WhatsApp-ը, Viber-ը միացած է եղել։ Մենք հեռախոսը միացրեցինք, հա, իրա Viber-ը արդեն լույսը վառում էր, որ մեջն էր։ Զանգը հարելա քորս տղուն, իրան հեռախոսը կապի չի եղել, անջատած է եղել։ Հետո միշտ միացած արդեն երեխի մեջից դուրս եկավ։ Որտեղ դիմում ենք, ոչ մեկը չի կարում ընդ առաջի մեզ։ Բայց ու մամալ ենք մենք երեք հատը։ Հեսոր ուղղակի ենք Հայաստանը ծառայելու։ Ռուսաստանից եկա ախպե, Ռուսաստանից հատուկ դրամալ եկա պատերազմի համար։ 27-ին եկա Ռուսաստանից։ Իսկ հեսոր որտեղ դիմում ենք, ոչ մեկը չեն ընթարաճը, ոչ մի ծնողերն չեն ընթ։ Էս հելա 2 ամիս է մեզի տանում են ստեղից ընդեղ։ Ինչ ալնելու էս երկրի վիճակը, ինչ ալնելու։ Մեկը կա որ մեզի բացատրի, որ էս ուղությամ գնացեք։ Ենքան արեցին, մինչև ձուններ եկավ դրեց երեխեքի։ Ձուննը մենք նստած չեն կարամ։ Դիմանանք։ Այդ երեխեքը 45 օր որդուս դիմանան։ Ես ասեմ ճոգը, որ ստե Հայաստան, այս մեր երկիրը երկիր չի։ Մեր ղեկավարությունը շատ թույլ աշխատեմ։ Շատ թույլ։ Վերևից բռնցած մինչև ներքևը։ Ամեն մարդ, որ իր կաշվի վրա ծա։ Ստից փող են աշխատավարձ է տանում, ստից։ Ինչի համար չենք հասկանում։
Eta cavela veta Kaliyevin dimenk, ach peta khntrenk Kaliyevi, to Kaliyevi antarachi mer akhkin ta. Na mekin chornenk haser zhogovurtum enk. Eta mlem, eta mlem, es chem haskanam. Ba 45 or 50 or erekhun menk ugarek, erekhun chtan mezi. Hastatsi asmenk, es ish tegna erekhen, gnatsek hetevits. Vosh mekh chetem. Mi or khapmen kap chka, Qarabaghi kapen chka, mi or esin chka, mi or erin chka, ish kan. Sahin, lăsați mi se înăgi mesh varres. Sahin, a câștigat 8 tari de spaile mele, le-am cumpărat să le mese sotă miliante. Moscova este gaha. Qarabaghi am alătă cărvii, sotă inzitez patas calen. Înci mal, un mal, înci, înci hai asta. Tot toate sahin, asta este toate netar. Voșmi asta ne țica. Sahin porta bute, sahin zeli pogu toate netar.